Զար և դոմինո վիճակախաղերը ողջունում են ձեզ շահումների աշխարում։ Ջնջեք և շահեք, ինչպես դա արել է Վարդուհի Սարգսյանը Աբովյանից, 1 միլիոն դրամ Զար&Դոմսով։ Չէի պատկերացնում, որ կարող է շահեմ ու շահեցի։ Մինաս Միրզոյանը Բյուրեղավանից, 1 միլիոն դրամ Զար&Դոմսով։ Անգին Սոլոյանը Արարատի մարզից, 500 000 դրամ Զար&Դոմսով։ Լոտո սիրում եմ, որովհետև ունեմ հետաքրքրություն, ունեմ երազանք։ Զար և Դոմինո, կյանքը կփոխվի։